Երեկոյան 12:05-10-ի ընթացքում այդ արանքում ականանետերը միանգամից ուղղորդվեցին Ճոպանուղու վրա, վնասելով տարածքը բեկորային մեծ վնասվածքներով. Ականների պատճառով վնասվել է Ճոպանուղու առաջին ենթակայանը, հիմնականում բեկորային վնասվածքներ, հոսանքազրկվել է ամբողջությամբ, դեռ պարզում ենք վնասների չափ, հիմնականում վնասների չափ։ Բարեբախտաբար զոհեր չունենք տարածքում, աշխատանքային ժամ չի եղել։ Դուք մնում եք այստեղ։ Ես միշտ էլ այստեղ եմ, այսքան։ Ես ձեզ նկարեմ, դուք ես կո մեր կոնքրը։